եւ Պայծով ուչան վածկածը սադանան փորձեցիր են 3 անգամ նույնն էլ մենք իբրև մարտի Քրիստոսին հետևորդներ այդ փորձության ենթակա ենք միշտ ամեն պայ սադանան միշտ կա չարը միշտ գործում է եթե դու բարո ճանապարհը չես ընդրում իբրև քրիստոնյա այս պայմանները որ քիչ առաջ թելադրեցի ասացի որ բարոյական պայմանները Քրիստոսին հետևելու չես կատարում չարը միշտ վրա իշխող է դրա համար Քրիստոս ասում է ես իմ խաղաղությունն եմ բերում ձեզ Այս աշխարհի իշխանը գալիս է, բայց նա իմ վրա իշխելու կարողություն չունի, իրավունքն էլ չունի, որովհետև ես իմ թակավորությունը այս աշխարհից չի։ Դեր, կարծում եմ այս կարևոր թեմայով մեկ ուրիշ կարևոր միտք բերեցիք, որ քրիստոնյայի կյանքի հիմնական մասն է, եւ դա էլ արթնության գաղափարը, արթուն եղեք։ Քրիստոս բազմիցս շեշտեց, առաքյալները բազմիցս շեշտում են։ Ինչ է նշանակում արթուն եղեք։ Երբ որ ինքը գնա ծաղոթելու թափոր լեռան վրա, չէ՞, ասաց արթուն մնացեք, մինչեւ որ Աղոթեմ ու գամ, որպիսի փորձության մեջ չընկնեք։ Չընկնեն, այո։ Եվ այս բարերը մեզ է հանկարծ ինչ պիտի լինի։ Մենք այսօր քրիստոնյա հասարակարգը վերցնենք մեր հարազատները, մեր բարեկամները, մեր շրջապատը, մեր հայրենակիցները քնածենք, հավատքի քուն կա, խորը քուն կա, եւ այս քունը մահվան է տանում։ Դրա համար մեր եկեղեցիները դատարկ են։ Ինչու՞։ Աստոտները դատարկ են, որովհետեւ քո ասածի պես հավատքի թմրություն կա։ Նյութականը իշխում է մարդկանց վրա։ Այո, հոգսեր միշտ կան, ինչու՞, տարբեր երկրներում հոգսեր չկան։ Մենք Հայաստանում ապրում ենք, թեկուզ եւ ասենք անասպատյան շրջանում հոգս չկար, կար։ Տարբեր տեսակի հոգս կար այն ժամանակ էլ։ Հիմա այստեղ էլ հոգսեր կան, բայց յուրաքանչյուր մարդ երբեմն այդ մտահոգությունները, հոգսերը ինքը կրկնակի եռակի ավելացնում է իր վրա։ Ինչու՞, որովհետեւ ձգտում է նյութականի կատարելության, ոչ թե հոգեկան կատարելության։ Նյութական կատարելության, սա էլ ունենամ, նա էլ ունենամ, ավելի լավը ունենամ, ավելի լավին հասնեմ։ Գիտեք, ցկտում է բարին չի, նյութական կատարելության, որը տանում է կործանման կամ խելագարություն։ Եվ դրա համար ինչ է լինում, հոգիդ քնում է, թմրում է, քնում է, եւ այստեղ Քրիստոս միշտ մեզ ասեց, մարմինդ տկար է, հոգիդ հոժար է։ Բայց մարմինս տկար է։ Բայց մարմինը մարդ հարարածի մարմինը տկար է, լավ իմացեք։ Շատեր ասում են, դե ես քրիստոնյա եմ, էլ ինչ կարիք ունեմ եկեղեցի գնամ, ես բարերը կարծես կարող են բազմաթիվ անգամ հնչած լինել, բայց ինչի ենք շեշտում, որովհետև այս բարերը կարծես ժողովրդի կողմից չեն լսվում։ Եվ նորից այս արթնության հրավերը կարծում եմ պիտի կարդանք։ Բայց գուցե չեն ուզում լսել, հայք, ոչ թե չեն լսում, լսում են։ Հիմա դες ես եւ դու խոսում ենք, բավական մարդիկ կան, որոնք մեզ լսում են, բայց միայն լսում են եւ անցնում են։ Չէ, Քրիստոսի խոսքը ասում է, ով որ ինձ լսում է եւ կատարում է իմ խոսքերը, այն ճշմարությունները, որ ես քարոզել եմ, նա նման է իմաստուն մարդուն, որ իր տունը կառուցում է ամուրջ հայրի վրա։ Եթե ով որ չի լսում, նման է հիմար մարդուն, որ իր տունը կառուցում է ավազի վրա։ Կյանքի փոթորիկները գալիս են, ջրհեղեղները գալիս են, երկրաշարժները գալիս են։ Եթե հոգու տաճարը, ինչպես ասենք, այդ տունը վերցնենք, այսպես հոգու տաճարը ամուր չի, բնական է, նեղվում ես, ինչպես ասում են, ստրես ես ապրում, սիրտ է կանում, չգիտեմ ուրիշ տեղը դե սկսում հիվանդանալ, որովհետև դու պատրաստ չես, արթուն չես դիմանալու այդ հաջորդ փորձության։ Ասած այդպես, արթուն եւ պատրաստ եղեք, խոսքը սրա մասին է։ Այսինքն հոգեպես պատրաստ եղեք, որ հանկարծ անակնկալ եք, հա, եւ պատրաստ լինեք ու չասեք ինչու ինձ եղավ։ Եվ հետաքրքիր է, Քրիստոս այդ արթնության հրավերը, որ կարդաց եւ ասեց, գողի պես պիտի գամ, եւ 5 կամ 10 գույսերի առակը բերեց, որ նորից գիշերվա չսպասված ժամին պիտի գա պեսա։ Համասես տանուտերը, եթե պիտի գա, գողը պիտի գա տանտերը, որտե՞ս պիտի մնա, գողը երբ պիտի գա, երբ պիտի գողոպտի տունը։ Կամ ասում է, կայծակի պես պիտի գամ, եւ շատ արագ է լինելու գալը։ Բազմիցս եւ ասում է, շեշտում է Ղուկասի 17-րդ գլխում։ Նոյ ժամանակ նույնն էր։ Սոդոմ գոմորի ժամանակ։ Սոդոմի ժամանակ նույնն էր, երկրորդ գալստյանի ժամանակ նույնն է լինելու։ Եվ այսօր մենք տեսնում ենք։ Եվ ավելի ուժեղ պետք է լինեն։ Մարդիկ ամեն ինչ անում են, ամեն ինչ անում են Տեր Հայր, բացի հոգեպես արթուն լինելուց, բացի աղոթելուց եւ մշտապես աղոթելուց, ոչ թե օրական մի քանի անգամ կամ մեկ անգամ կամ ամիսը մեկ, բացի Աստծո հետ հաղորդակցվելուց, այսինքն Սուրբ գիրք ունեք, կարդացեք, հայրերի գրականություն ունեք, կարդացեք, սրբերի վարք ունեք։ Մենք ինչի փորձեցինք սրբերի վարքից խոսենք, որոնք որ օրինակ են, մարդիկ են եղել մեր նման։ Եվ այս ամենը եկեղեցի ունեք, այցելեք, հաղորդվեք։ Քանի որ սրբերի վարքից ասացիր, ես մեջբերում անեմ։ Ես օրինակ ընդհանրապես տարեդարձ շատ չեմ սիրում, հայք։ Ասենք, երբ որ մարդու տարեդարձ են նշում, երբեմն 50 ամյակներ, չգիտեմ, ուրիշ տարեդարձներ, կալոր թիվեր,
Եվ բոլորը շեշտում են, մարդը 50 տարեկան է, շնորհավորում եմ։ Ես ոչ թե չեմ սիրում, ավելի նախընտրում եմ, որպեսզի սրբի անունի տոնակատարություն լինի։ Եվ ես իմ եկեղեցում սովորություն եմ դարձել, ով որ գիտի մեր եկեղեցին գալիս է Լաքանյադայի, որ եթե տվյալ ազդավորություն ասեն Գրիգորը, Սարգիսը, Մարտիրոսը, չգիտեմ ինչ սրբի անուն ունի կամ Վարդանը, ես երեխաների ձեռքը մոմ եմ տալիս, եթե փոքրիկ մի նվեր, շեշտելու համար տվյալ ազդավորության, որ դու սրբի անուն ես կրում, Եվ պարտավորություն ունես նրա նման մաքուր լինելու, մաքուր քրիստոնյա լինելու, անձդ նվիրելու, զողության գնով շարժվելու, չենք ասում կյանքը տալու, որովհետև սրբերը նահատակ վեցին հանուն քրիստոնյա։ Բայց ոչ բոլորը։ Այսօր հիմա բոլորը չէ, անշուշտ, բայց հիմա այսօր նահատակության պետ չկա, քո անձդ պետ չունես մարդու ասածնելու։ Քո անձդ զոհաբերելու հնարավորություն ունես անձնվիրության, քո ընտանիքին, քո ազգին, քո եկեղեցուն ավելի մեծ չափով։ Եվ Աստծուն։ Եվ Աստծուն։ Սրբերի կյանքը, երբ որ մենք իրենց սովորեցնում ենք, մեկ որ կարծում ենք կամ բացատրում ենք, մեկ նպատակ ունենք, որ մարդիկ հասկանան, որ ինչպիսի կյանքով են ապրել։ Ամեն մարդը կարող է սրբանալ։ Սրբության ասպարեզը բաց է բոլորի առաջ։ Իմ առաջ էլ բաց է, քո առաջ էլ բաց է, մյուսների առաջ էլ բաց է։ Բայց մարդիկ, քանի որ նյութին են ավելի շատ ուշադրություն դարձնում, մյուս կողմը թեթևանում է։ Կշերքի նժար կա։ Եթե երկուսը հավասար ծանրության է ստանում, հավասար կշերքի նժարները կանում են։ Եվ որ մեկը ծանր է, մյուսը թեթև է կշռում, չէ՞։ Կյանքն էլ այդպես է։ Հոգեկան հարստություն, եթե թույլ է, նյութականն է բարձրանում։ Եթե նյութականն է թույլ, հոգեկանն է բարձրանում։ Ես կուզենայի, որ երկուսը հավասար լինեին։ Եթե Երանի այդպես ընդհանալ մարդը։ Ես կարծում եմ, որ հավասարից պիտի սկսի հոգեկան աճը։ Եվ պիտի հոգեկանը շատ ավելի բարձր լինի։ Համենայն դեպս, հայ, գոնե հավասար լինի, հա։ Քո ասածդ ավելի ուժեղ, հոգեպես ավելի զորանա մարդը, հասկացա։ Ինչու՞, գիտեք ինչ եմ ասում, որովհետև մի բան ենք ասում, կարդում ու անցնում ենք ու կարծում եմ չենք անդրադառնում Քրիստոսի բառերը, որ մեզ կատարելության է կանչի Քրիստոս։ Հիմա շատ կարևոր հարց պիտի առաջ գա, ասինքն Քրիստոս ասեց՝ «Եղեք կատարյալ, ինչպես ձեր երկնավոր Հայրն է»։ Սա պատվիրան է։ Սա այնպիսի մի առաջարկ չէ, որ առաջարկում եմ ձեզ «Եղեք կատարյալ»։ Եթե քրիստոնյա ես, եւ մենք այսօր խոսում ենք քրիստոնյայի պարտականությունների մասին, մեկն էլ կատարելության հասնելն է։ Հիմա պիտի ասենք, որ ոչ մեկ Աստծո նման կատարյալ պիտի չլինի, չէ՞։ Բայց հարցը այստեղ ուրիշ է։ Եղեք կատարյալ, ինչպես ձեր Հայրն է կատարել, ասում եք, չէ՞։ Այսինքն, երբ որ մարդը ուզում է կատարելության հասնել, իմ կարծիքով, արդեն միշտ փորձում է առաջ գնալ իր հավատքի մեջ։ Չի բավարարվում նրանով, ինչով որ ունի, որովհետև դա կարող է շատ հեշտ կորցնել, ձեր ասած ավազն է, պիտի փոթորիկները գան, բայց միշտ մի քայլ առաջ է գնում, առաջ է գնում։ Ամեն օր պետք է սովորես։ Ամեն օր լավ բան պետք է ավելացես կյանքի։ Եվ երբ որ վերջը տրվի կյանքիդ, որ պիտի տրվի, արդեն Աստծուն պիտի բաց ճակատով ասես, որ Տեր Աստված, ես իմ կարելին արեցի, ինչքան որ ժամանակ ինձ տվեցիր, 100 տարի եթե 10, ես փորձեցի այդ 100 տարին օգտագործել, չմնացի տիղմի մեջ։ Եվ ակամայից հիշեցի Մաշկեվորցու խոսքերը, որ ասում է՝ «Չարիք, ամենամեծ չարիքը մեղքի մեջ ընկնելը չէ, այլ մեղքի մեջ ընկնած լինելով չուզել բարձրանալ և ճահիճի մեջ խորտակվել»։ Այսօր շատ շատերս չենք անդրադառնում, որ երբ որ նույն տեղն ենք մենք, ճահիճի մեջ ենք։ Եվ եթե չենք ուզում ճահիճից բարձրանալ, ուրեմն այդ ճահիճը ի վերջո մեզ խորտակելու է։ Ես ասում եմ, որ Քրիստոնեությունը կամ Քրիստոս մեզի ասում է՝ զրկվեք աշխարհի վայակներից, հեռու մնացեք, միայն հոգևոր կյանքով զբաղվեք։ Բան չի ասած Քրիստոսը, թակարակ Աստված աշխարհը ստեղծեց գեղեցիկ, լավ, տեսավ, որ բարի է ամեն ինչը, ինչ որ ինքը ստեղծեց, ասաց՝ թող լինեն, եթե թող լինեն, վերջում էլ մարդուն ստեղծեց, որպեսզի մարդը վայելի այդ իր ստեղծած բարիքները։ Բայց մի նրբություն ասաց Աստված, ասաց՝ ստեղծողին մի մոռացեք, այսինքն երբ որ ձեզ այդ բարիքները տվել եմ, չի ասում, որ մի խմեք, ինքը խմելը մեղք չի համարում, այլ համարում է հարբեր, հարբեցողությունը մեղք, այսինքն չափից ավելի վնաստալն է դիմ մեղք, ոչ թե օգտագործելը կյանքի բարիքները։ Քրիստոս ամուսնական անգողինը սուրբ համարեց, բայց չասը շնություն արեք, չէ՞, տարբեր բան են դրանք, դա չի բռ, մի շնացիր ասես, չէ՞, մի սպանիր, մի կողացիր, մի ստիր, դրանք բոլոր այնպիսի պատվիրաններ են, որոնք բարոյական պատվիրաններ են, որ յուրաքանչյուր քրիստոնյա պետք է կարողանա դրանք իր կյանքի մեջ օգտագործել։ ասում է, այն ինչ որ ներս է մտնում բերանից, դա չէ որ մեղք է, դուրս եկածն է մեղք, այսինքն երբ որ մարդը այս շրթունքներով հայում է, դա է մեղքը, այս շրթունքները որ օրդության համար են բացում, մեղք չի, սկսա՞ր։
Եվ դրա համար առաքելը պետք է ասեր նույն ջրիակոնքից եւ դարը եւ քաղցր ջուր չի գալիս։ Մեկը ասում է, սա հայող մարդ է, որ շատ տարածված է այսօր մեր իրականության մեջ։ Հայող մարդ է, բայց բարի սիրտ ունի։ Հնարավոր չէ։ Մի խափեք։ Ձեզ ինքներդ ձեզ մի խափեք։ Ինքներդ չեք, ձեզ չեք, հայ բարի սիրտ ունեցող մարդը, եթե իրապես արդեն Քրիստո լավ քրիստոնյան է, բարի սիրտ ունի։ Չար մեկը չի կարող բարի սիրտ ունենալ։ Ասում է, բարի ծառից բարի պտուղ կա, չէ՞։ Չար ծառից չար պտուղ է լինում, բարի պտուղ չի լինում։ Հիմա եթե մեկը հայում է, մեկը անպատվում է, կամ ասեք գալիս է գորում կանչում է ընտանիքի մեջ բոլոր անդամների վրա, ամեն օր բորոս կանչոտ ու գնում է ընտանիքի կեցությունն է ապահովում, ընտանիքի անդամները ստիպած է թերությունը նա տանում են, որովհետև ընտանիքի կեցությունն է ապահովում։ Ասեք ճար չունեն, բայց ո՞չ են ասում, ես մարդը բարի մարդ է։ Բոլորը սխալ է, սա նորից այդ քնելու պահն է, որ արթուն չեն, որ մեկը մյուսին փոխի։ Բայց հիմա գիտեք հարցը ինչու՞ն է, դեռ նորից էլ ես մեր ազգի մեջ վերցնենք, որ միգուցե դու բարի նպատակներ ունես, բայց այդ բարի նպատակները եթե բարի ձևով չես օգտագործում, ուրեմն նշանակում է դու արդեն ինքնստինքյան չարի մեջ խապվեցիր։ Եթե դու հայոյանքը օգտագործում ես ինչ-որ մեկին դաս տալու համար, որովհետև ինքը սխալ գործեց, եւ կարծում ես, թե քո հայոյանքը պիտի օգնի այդ մարդու, որ ինքը շտվի, սխալվում ես, այդ մարդու մեջ պիտի հոգեկան մեծ վերք առաջացնես, եւ որպես մարդ ինքը պիտի փոխատուցի քեզ։ Բայց երանի թե անդրադառնալով այդ զայրույթդ քո մեջ պահեր, եւ ավելի սիրող ոգով, ինչպես որ Պողոս առաքյալը պիտի ասի, կռիվներից կամ ավելորդ խոսակցություններից հեռու մնացեք, եւ եթե մեկին փորձում ես մի բան սովորեցնել, քնքուշ խրատական ոգով սովորեցրու, եւ այս դեպքում ասում եք կմտնի մեջը, եւ դու կարող ես այդ մարդուն փրկել։ Շատ հնարավոր է ինքը այդ պահին քո խրատը կամ քո սերը ճիշտ ձևով չմբռնեն կամ այդ պահին չիրագործեն, բայց յուրաքանչյուր անհատ մարդու մեջ այդ հետքը կմնա, որ նայ ես թեկուզ եմ հայեցի մարդուն, բայց ինքը ինձ ավելի սիրով պատասխան տվեց, ավելի հարգանքով պատասխան տվեց։ 1, 2, 3 կնմանվի այն մարդուն, որ դու ամեն օր կանցնես եւ իրեն բարև կտաս, ինքը բարևից չի պատասխանի, բայց ինչպես ասում են, անձանձրույթ աղոթքի պես քո այդ բարևդ մի քանի անգամ տալուց հետո նա ստիպած պետք է լինի, պետք է անդրադառնա, ասես մարդ ինձ չի հայում, բարևա տալիս։ Գուցե ես փոխադարձեմ, միաց բարևել ես ասեմ։ Եվ հակառակը, եթե մեկը հայոյում է, անդրադառնա, որ այդ հայոյանքը ոչ մի բան չի տալու, ինչպես որ ասեցինք, այլ հայոյանքը փոխարինի խրատական խոսքերով, սիրող խոսքերով։ Եվ սա ամենադժվար բանն է, ամենահեշտը վատ բառը ասելն, ամենահեշտը մարդուն նեղացնելն է։ Եթե ուզենաս, կարող ես մեկի մեջ միշտ մի թերություն գտնել, եւ այդ թերությունը շեշտել, եւ այդ թերությունը դարձնել մի մեծ, չգիտեմ, պատմություն եւ բոլորին ասել, բայց շատ դժվար է, երբ որ մարդու մեջ փորձում ես լավ բան գտնել։ Ճիշտ է, հայկ, որովհետեւ ես միշտ շեշտել եմ, ովքեր ինձ լսել են, ասել եմ, որ ուզեք, ես մեկ շաբաթ ընթացքում Լոս Անջելոսի ամենավատ մարդը լինեմ։ Անենց անուն հանեմ, ասացի, վատ բոլորը ձեր մասին խոսեն։ Բոլորի մասին խոսեն, վատ տեսակետից, բայց լավ տեսակետից։ Ամենադժվար բանը պետք է վաստակես։ Անշուշտ։ Դրա համար պետք է վաստակես, ինչո՞վ։ Խոսում ենք քո սիրով, գործնական տեսակետից, քո հավատքով, գործնական տեսակետից։ Տեր Հայրը լավ քարոզում է, շատ լավ բաներ է ասում, բայց Տեր Հայրը եթե իր կյանքի ընթացքին այդ քարոզածները գործնական հողի վրա չի օգտագործում, մի անգամ կլսես իր գեղեցիկ քարոզը, երկու անգամ կլսես գեղեցիկ, երրորդ անգամ կասես, մեր Տեր Հայրն էլի խոսում է, էլի մեջը բան չկա։ Ուրեմն յուրաքանչյուր մարդ էլ խոսքը ես իմ մասին եմ բերում, որպեսզի որևէ մեկը չնեղանա։ Այսինքն մար սովորական մարդն էլ այդպես է։ Ընտանիքիդ մեջ սիրո մտնողը գործնական հողի վրա պետք է լինի։ Զավակիր ծնողին սիրելը գործնական հողի վրա։ Եթե եղբայրը եղբորնը սիրում, ինչու են այսօր ընտանիքներ կամ բաժանված են։ Գնում ես հոգեճաշի կամ գնում ես մի արարողության, ուրեմն 3-4 զավակներ են, մեկ հայրն է մահացել, մի հոգեճաշը նրա տունն է, մի հոգեճաշը նրա տունն է, մի հոգեճաշը նրա տունն է, որտեղ 4-ն էլ իրարից գժտված են։ Ինչ է պատճառը։ Պատճառը այն է, որ հայրը մեկին ունեցված է տվել, մեկին շատ է տվել, մեկին քիչ է տվել, մեկին քիչ ուն։ Այսպես գալիս ենք նորից նյութականի վրա։ Սերը այստեղ ծնողի նկատմամբ սերը նյութականի վրա է։ Կնշանակի ճիշտ դիրքի վրա չի։ Եթե քո ծնողին ունեցվածքի համար պետք է արգես, քիչ է տվել, շատ է տվել, ուրեմն դու ճիշտ զավակը չես։ Ես էլ եմ կարծում, ասիք սիրո արդարություն։ Եվ այստեղ միշտ այդ կշիռն է, արդյոք ո՞րն է կարևոր քո կյանքում։ Հոգեկանը